Անի Երանյանն արդեն տեւական ժամանակ է, ինչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում է բնակություն հաստատել։ Համացանցային օգտատերերը հաճախ քննարկում են նրա արտաքին տեսքը պնդելով, որ Անին գնալով տղամարդու է նմանվում։ Պարզվում է, որ դեռ 4 տարի առաջ 6-րդ զգայարան հայտնի հաղորդման շրջանակներում պայծառատես Անի Մաժնունյանը նշել է, որ Անին ունի ոչ ավանդական սեռական ուղղվածություն։ Ավելին, նշել էր, որ դերասանուհին ունի հորմոնալ շեղումներ, որոնք գնալով ավելի կխորանան ժամանակի ընթացքում։ Սակայն էքստրասենսի խոսքի մեջ շոկային էր այն կանխատեսումը, ըստ որի հորմոնալ խնդիրներ Անի Երանյանին կհասցնեն նրան, որ դերասանուհին կզրկվի երեխայից։ Նրա մոտ շատ ուժեղ է տղամարդու էներգետիկան, եթե անգամ նման հարց լինի, ինքը խնդրի առաջ է կանգնելու, ասում էր էքստրասենսը։